դակայնության չի բերելու։ Դա բերելու է նոր բախման, ինչու, որովհետև նշանակում է, որ արեմուտքը գալիս է այստեղ, ոչ թե ինչ-որ ձևով հավասարակշռելով, այլ փորձում է լրացնել վակում, որը ըստ ռուսների եւ Իրանի իսլամական հանրապետության չկա այդ վակումը։ Ինչ-որ մեկը գալիս է, հարգարժան Նարեկ, եւ ուզում է, եւ կարծում է, դուք այդտեղ նստած չեք, ուզում է նստի, նա ձեր վրա է նստելու, հստակ կոնֆլիկտա չէ առաջանալու, այդտեղ կարող է կայունանալ ինչ-որ բան, թե ոչ։ Տպավորություն կա, որ այդ վակում կա այստեղ եւ գալիս են այդ վակումը լցնեն, բայց վակումը վակումի տերերի կողմից այլ կերպ անկալվում, նրանք էլ ընկալում են, որ չկա այդ վակումը, ուզում են իրանց դուրս հանեն եւ իրանք կրիվ են տալու, որ իրանք դուրս չգան, բայց այս ամբողջ կրիվը ում հաշվին եւ ում միսու արան Հայաստանի հանրապետության, ես իզուր չէ, որ ասում եմ, որ Հայաստանը Ուկրաինա մի սարքեք,